հարձակվում են, պատառոտում մարդկանց հագուստը, վախեցնում, վնասում։ Ազատ շրջող շները դարձել են Վաղարշապատի ամենամեծ վախը։ Հաճախ նրանց թիրախը երեխաներն ու տարեցներն են դառնում։ Մի քանի ժամ առաջ մեր համախոհն ասում էր հազիվ փախա շանից ու եկել էր այստեղ հարցով։ Այո, լինում են, շատ են լինում, բազմիցս լսում ենք եւ մեր ընտրարշավների ժամանակ նույնիսկ ժողովրդի հետ խոսելու ժամանակ մենք մոնիտորինգ ենք իրականացրել եւ գույքագրել ենք այդ խնդիրը։ Համայնքի քաղաքապետի Ժառանգություն կուսակցության թեկնածու Արկադի Փայտյանի փոքրիկ աղջկա վրա եւս շները հարձակվել էին, պատառոտել երեխայի հագուստը։ Ինչպես հայրն է պնդում, մի կերպ են շան բերանից հանել աղջկան։ Ասում է, լավ է, որ մարմնական լուրջ վնասվածք չի ստացել։ Մեզ հարակից այս փողոցում թափառող շները հարձակվել են եւ ճիշտ է, մարմնական վնասվածք չի ստացել, բայց պատառոտել են հագուստը, հազիվ ենք փրկել, այսպես։ Այդ խնդիրը ունենք եւ մեր ծրագրով պատրաստում ենք լուծել այդ խնդիրը։